շարունակվում է 3 նամակ Բելայց հեռուստասերիալը, ինչ պատմության մեջ է ընկած Արիանան, և իրոք խնդիրներ ունի, թե ոչ, եթե այնպես ստացվեր, որ Արիանայի մոտ ամեն բան կարգին լիներ, նա պետք է մեկներ այլ երկիր, և այդպես Արիանայի և Արտուրի կապը խզվեր, իսկ Արիանան Արտուրին ազատ թողնել դեռևս չի պատրաստվում։ Արիանան Արտուրին երևի թե կներքաշի ինչ-որ պատմության մեջ, չի բացառում, որ Արիանան և Գոշը արդեն ունեն ինչ-որ հանցավոր համագործակցություն, որպեսզի կարողանան հասնել իրենց ուզածին։ Եթե ուշադրություն ենք դարձնում, նաև Գոշն է բավականին հանգիստ, կարծես թե գիտի, որ Բելլան ետ է վերադառնալու։ Դա երևի թե ամենահավանական տարբերակն է, ճիշտ է, հնարավոր է, որ իրոք Արիանան ինչ-որ խնդիրներ ունենա, բայց դա քիչ հավանական է, Արիանան այդքան հեշտ Արտուրից հրաժարվողը չի։ Իսկ ինչ վերաբերվում է բժշկուհի լիկային, կարծես թե նրա աչքը լավ վախացրել են, և նա այլևս չի ուզում ինչ-որ բան հաղորդել Բելլային, սակայն Բելլան իրականում սկսել է հասկանալ, թե ինչ է կատարվում, և կշարունակի այդ կծիկը քանդել հասկանալու համար, թե ինչ է կատարվել իրականում, թե ինչ հետևենք հեռուստասերիալին այդ բոլոր զարգացումները իմանալու համար։